Այսպես ուշադրություն։ Թուրք հայտնի Երկչուհի Դերասանուհի Նարգիզա Գյուլը անդրադարձել է հայոց ցեղասպանությանը։ Մասնավորապես նա ասել է. Ես ոմաճում եմ, որ թուրք եմ։ Ես ոմաճում եմ, որ ոմեր նախագահը Էրդողանն է։ Ես կոչ եմ անում բոլոր թուրքերին միավորվել եւ դուրս շպրտել Էրդողանին Թուրքիայից։ Կոչ եմ անում իմ հայրենակիցներին ընդունել հայոց ցեղասպանությունը։ Քոչեմանում Էրդողանին վերջապես ընդունի ցեղասպանությունը։ Բոլորըս գիտենք, որ մեր ազգը կատարել է դա։ Խնդրում եմ Էրդողան, ընդունի և պատիվը բարձրացրու մեր երկրի։ Այայսպեսի բաներ են կատարվում Թուրքիայում հարգելի բարեկամներ։ Բայդենի հայտարարությունից հետո Ստամբուլի տարանման պլան մշակվեց։ Ինչ է անում Հայաստանը։ Հայոց զավասպանության ճանաչման ու վերցում ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հիշដակել է Կոնստանդապոլսում հայ մտավորականության ու համայնքների ղեկավարների ձերբակալությունների մասին։ Ստամբուլը իր պատմական անունով հիշដակելու հանգամանքը քիչ ուշադրության է արժանացել, թեև այն նախանշում է вороշակի ուղղertsներ Թուրքիային։ Իշվում է խոսելով Սևրիի սարսափների մասին։ Էրդողանը հայտարարել էր, որ ցույց են տա Ստամբուլը գրքին Կոստանդնոպոլիս դարձնել։ Բայդենի հայտարարությունից հետո հայտնի է դարձել, որ Էրդողանը հանձնարարել է Ստամբուլի տարհանման պլան մշակել։ Կոստանդնոպոլիսը 100 տարի առաջ Ստամբուլ մնաց NAEV թուրքերին, Ռուսաստանի յեղբայերական օկնության շնորհի։ Կոստանդնոպոլիսը ծերունի նաև հայերի հանդեպ ռուսական պատմական քաղաքական բարդույթներով։ Մյուզանյայ հայ կայսերական դինաստիան եւ հոգեւոր առաջնորդը մեծ դեր են ունեցել ռուսական պետության ստեղծման գործում։ Կիևի քրեշաչի կումդարցի Բելելեոֆրուսիա։ Իդեբ մոնղոլական մոսկվայի ու հայկական կիևի ներկայիս դիмакратыության հիմքերը տանում են հազարամյա իրադարությունների խորքերը։ Բայդենի հայտարարությունը որոշակի իրադարությունների խտանել դարձել շրջանում։ ԱՄՆ-ն հայտարարել է Հայաստանում իր առանձնահատկությունների մասին առանձնահատուկ ընդգծելով ինքնիշխանության ու ամբողջության մասին ակտիվացել են հյուսիս հարավ առանցքի ստեղծման վերաբերյալ հայտարարությունները որը խաչվում է ռուս-turkական ծրագրերին հայաստանի հարավում իրանի արտաքին գործերի նախարարի հartzazrutyi սկանդալային արտահոսքերը բացահայտում են ռուսական Խոփանարար գործողությունները ոչ միայն միջուկային գործարքի այլև շրջանային ավելի լայն ռուս լուրղականից դուրս զարգացումների համատեքստում։ Սրանք Հայաստանի համար ցեփական իրավունքներ ու պահանջները պաշտպանելու հնարավորություններ են։ Անդրորում որքան էլ տաօրինակ հնչի, պատերազմում պարտությունը մեծացնում են այդ հնարավորությունները։ Սակայն դրան քաղաքական ճշգրիտ ձևակերպում տալու պայմանով Հայաստանի դեմ Ռուսաստան Թուրքիա ահաբեկչական պատերազմ ուղղված Հայաստանի մասնատման ու ինքնիշխանությանը զրկելուն։ Նոեմբերի 9-ից 6-ը ամիս է անցել։ Բավական ժամանակ ազգային օրակարգ ձևակերպելու եւ այդ ուղությամբ աշխատելու համար։ Այս ընթացքում սակայն իշխող խմբակի ու մեդիա քաղաքական դաշտը զբաղեցրած ուժերի բանավեճը մնացել է անմակարդակ մեդիայանքների դավաճանների փնտրտուքի՝ Պրո Ռուս Հակաթուրք, պրիմիտիվ ու ապակ քաղաքական բազարների մեջ։ 6-ամիս Ռուսները Հայաստանը զբաղեցրին Փաշինյան ՀՓՇ-ը՝ մի երկու ամիս էլ կզբաղեցնեն Փաշինյան-Քոչեյան ԵրկԲՎՌ ընդդրության խայքկատակությամբ։ Իրենց ամարտալացություն ու ժամանակ բացելով թուրքերի հետ ծրագրերը ավարտին հասցնելու համար։ Իրալ դավաճանության մեջ մեղադրող այս խմբերը պետք է իմանան, որ բոլորը հասկանում են, թե իրականում ինչ ծրագրի մաս են իրենք մի հուսադրող հանգամանք։ Այս խախտակատակություններին անհաղորդ հանրության ģերակշիր մասը, որը պահել է իր արժանապատվությունը եւ հենց այդ virkelից է չափելու բոլորին։ Մեծ խախ Իրանում, ինչ կան Ռուսաստանում։ Նախարար Զալիֆի հայտարարությունների հրաપરાկումը Իրանի ճշնամիների ձերքի գործն է։ Հայտարել է այդ երկրի նախագահ Հասան Ռոհանին, որը մի քանի ամիս անց ողնում է նախագահի պաշտոնը։ Ընդ որում Նախագահի աշտոնի համար պայքարի հավաքնորդներից երևի հենց Արթ Գորձդախարար Զալիֆը, որպես ռեֆորմիստների թևի ներկայացուցիչ։ Հասան Ռոհանին, որը երկու ժամ կետ պաշտոնաբար է այս թևից, պետք է ողնի պաշտոնը։ Միրանում սվածվում է բավականին սուր պայքար։ Նրանց ընթរաջ նախարար Զալիֆի հայտարարությունները հնարավոր է լրջագույն იროգություն, որը կարող է ծերել շրջադարձերի։ Հասան Ռոհանիի գնահատականը այդ համապատեքստում բավականին աշակերտ է իր դողատակով։ Դա ոչ թե Զարիֆի հայտարարություններն են քննադատում, այլ քննադատում է դրա գաղտնազերծումը, ինչով բավականին նուրբ դողատակով իր հավակնությունն է հայտնում նախարարի այդ հայտարարություններին։ Ավելին, թերևս կասկած չկա, որ Մուհամմադ Զարիֆը մեծ հartsazrույց է տվել հենց Հասան Ռոհանիի հետ համազայնեցված։ Նախապես թերևս ճշտելով նրա հետ ցලակները, այդ պիսով Ռոհանի արձագանքը եւ խորքային դրամաբանությունը խոսում է այն մասին, որ Իրանում սկսվել է բাবականին մեծ խախտ եական խաղադրույքով, որը իր ազդեցությունը կարող է ցողնել ամբողջ ռեժիոնի վրա։ եւնթուբ աշխարհակաղակական զարգացումների համատեքստի։ Փաստացի Իրանյան ներքաղաքական երկնամարում բাবականին թափանցիկ ձևով դրվում է ԱՄՆ-ի հետ միջուկային գործարքի հանգամանքը եւ բացվում դրա տարիների դողատակը։ Սայա կան հանգամանքի այդ քննարկումները իհարկե մի կողմից կարող են խթանել հարցը փակուղի տանելու միտումներ։ Մյուս կողմից սակայն առរերեսվելով Իրանյան հանրութիանը արանցքային շերտերի հետ կարող են Իրանը դուրս բերել ԱՄՆ-ի հետ շփումների նոր հարցություն եւ Բեկուն պահովել ԱՄՆ-ը Իրան բանակցային ցուցընթացում, որ, որ նախագահ Բայդենի Պաշտոնամուտից հետո սկսվել է Վիեննայում։ Բանն այն է, որ այդ գործընթացի հաջողությունը էական նշանակություն ունի նաև Հայաստանի համար։ Ոչ մի այլ տնտեսական հնարավորությունների ալ նաև քաղաքական եւ անվտանգային էֆեկտի տեսանկյունից։ Այդ գործընթացի արդյունավետությունը զգալիորեն նպաստելու է ռեգիոնում հաստատված ուժերի հարաբերակցության փոփոխությանը ու, ու Թուրք-Ադրբեջանական պանդեմիա աջաց ազդեցության նվազմանը։ Հատկանշական է, որ այս ֆոնին Բաքուն հայտարարում է Թուրքիայի եւ Իսրայելի միջեվ միջնորդ լինելու եւ Բաքվում նրանց հարաբերությունը կարգավորելուն միտված հանդիպում կազմակերպելու մասին։ Ինչ կանի այս անգամ Ռուսաստանը, որը Զարիֆի խոսքերով նախկինում ըստեղության խոչն դոտել էր Իրանի հետ միջուկային համագործակցան կայացմանը։ Ռուսաստանը կաշխատի Թուրք, Ադրբեջանա-Իսրայելական թե Իրան-Ամերիկյան գործընթացի աջացման օկտին։ Սակայն շատ ուշագրավ էր եր Երևանում տեղի ունեցած հանդիպումը, երբ Ֆրանսիայի փոխարտգորդ նախարար Ագնը Պետկարտուղալ Լեմուանը հանդիպեց հայ ռազմագերիների ցնողներին։ Ահա այդ համապատկերում էլ տեղի է ունենում հերախոսազրույցը՝ Պուտինի եւ Մակրոնի միջեւ, որը ամենևին նոր զեվաճապ չլինելով նախկինում, նաեւ պատերազմի օրերին էլ եղել են այսպիսի զրույցներ։ Այժմ այդ ու հանդերձ Արտաձողվում է երևս այն նոր իրավիճակը, որը ստեղծել է ԱՄՆ-ի նախագահ ցեղասպանության ճանաչումով եւ որոշել է ողջունել Ֆրանսիայի նախագահը։ Ֆրանսիայի դիկլորշումը այդ Արումով խիստ էական է այն դիկլորշումների ֆոնին, որ Փարիզը արտահայտել է նոեմբերի 9-ից անմիջապես հետո, խոսելով Հադրութի եւ Շուշիի դեօկուպացիայի հանդրի եւ Արցախի քարkhավիճակի մասին։ Ու հայտարելու, որ պատրաստ է ցածել հայության առաջ ճանապարը այդ խնդիրները միջազգային ամբիոն հասնելու համար։ Իրտով Ֆրանսիան հավակնում է տանել Արցախի միջազգային ճանաչման գործընթացի առաջնորդող իդեը։ Չմոռանանք, որ Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատները ընդունել են Արցախի անկախությունը ճանաչող բանաձևը, իհարկե, խորհրդակցական ուժով։ Բայց քաղաքական եական նշանակությամբ